ուրբաթ մոտ 4 ժամ հոսանքչի եղել Ստեփանակերտի 8 թաղամասում։ Արցախում հովարային անջատումներ են, իսկ մասնագետները կանխատեսում են, որ ձմռանը խնդիրը էլ ավելի կսրվի։ Արցախի հեկերի 83%-ը թշնամու ձեռքն է անցել։ Արցախին մնաց ընդհանրապես 6-ը, որոնցից դերևս ամենախոշորը Սարսանգի հիդրոէլեկտրակայանն է 50 մեգավատ հզորությամբ, եւ որը այսօր ենց ապահովում է Արցախի քիչ թե շատ, բայց էներգետիկ մատակարարումը։ Ես հատուկ չեմ օգտագործում էներգետիկ անվտանգություն բառը, որովհետեւ անվտանգություն այնտեղ այդ ոլորտում առնվազն պարզապես չկա։ Արցախն էներգետիկ առումով անվտանգ էր մինչև պատերազմը։ Փորձագետի խոսքով դեռ 1 տարի առաջ հայկական երկրորդ հանրապետությունն այնքան էներգիա էր արտադրում, որ անգամ Հայաստանին էր բաժին հանում։ 2021 թվականին պլանավորվում էր ներկրել Արցախի հանրապետությունից 330 միլիոն կիլովատժամ էլեկտրաէներգիա։ Հիմա Արցախը Հայաստանի հույսին է մնացել։ Միայն թե ինչպես պետք է Հայաստանից Արցախ հոսանք հասնի։ Նման մի նախագիծ նախկինում քննարկվել է, բայց այլևս հայկական չէ այն ճանապարհը, որտեղով պետք է անցնեին էլեկտրահաղորդման լարերը։ Առաջաձոր քարվաճար զոտ բարձրավոլտ օդային գծի էլեկտրահաղորդման գծի մասին էր, որ այսօր դե ֆակտո սառեցված վիճակում է գտնվում, հաշվի առնելով այն, թե ում է պատկանում այլևս քարվաճարը, եւ այդտեղով էլեկտրահաղորդում անցկացնելը մեծ հարցականի տակ է եւ ռիսկային է։ Եթե ոչ քարվաճարով, ապա գուցե քաշաթաղով հնարավոր լինի Արցախ էներգիա հասցնել։ Տեսեք, նույնիսկ կապն են խանգարում Ադրբեջանից, այս վերջի մի քանի օրը Արցախում շատ վատ է կապը աշխատում հեռախոսային, ասում են Շուշիում հատուկ խլացուցիչներ են դրել, որ խանգարեն։ Պատկերացրեք, եթե Հայաստանից հոսանք էլ կա, շատ հնարավոր է մեր հոսանքի դարերը կտրեն։ Արցախում երկար տարիներ հող մշակած Մնացականյանը համոզված է, Ադրբեջանը չի հրաժարվելու հայաթափման իր ծրագրից, իսկ դրա լավագույն միջոցը մարդկանց կյանքը ցուրտ ու մութ դարձնելն է՝ ջուր ու լույս կտրելով, կապը խափանելով։ Այս պահին ամառը այդքան շատ չեն օգտագործում հոսանք։ Այստեղի դեպք կա նաև մի շատ կարևոր տնտեսական կոմերցիոն բնույթի խնդիր։ Ըստ մասնագետների, եթե անգամ միջար գտնվի ու Հայաստանից էլեկտրաէներգիա մտնի Արցախ, այն ավելի թանկ կլինի։ Հեկերն են արտադրում ամենաեժան հոսանքը, ներկրման գինը չի կարող նույնը լինել։ Եթե Հայաստանի կառավարությունը դոտացիաներ չտա, հատուկ սակագներ չսահմանի, Արցախում սոցիալ-տնտեսական լուրջ խնդրի առաջ կկանգնեն։ Իսկ եթե Երևանը որոշի դոտացիա սահմանել, դա կազդի Հայաստանի բյուջեի վրա։ Արփիս Քեսյան, Աշոտ Մնոյան, Հայլուր։